Ինչո՞ւ սիմիդիա քիչ է եկա այսքան երկար քննարկում։ Խնդրում եմ, ես հիմա մեկնաբանություն չտա։ Ինչ եք քննարկում։ Տնբախտո ղեկավարից։ Կասենք ինչ եք քննարկում։ Մենք երբեք չենք ասում։ Ինչո՞ւ քննարկում, հաճույքի։ Ալումյան, ասեք, ինչ մտահոգիչ հարցեր կան, որովհետև տեղեկություններ կան, որ այս անկլավների մասին է խոսք գնացել։ Անկլավների մասին խոսք եղել է։ Հանուստամեսյան, անկլավների հետ կապված քննարկում կա թե ոչ։ Ասում են, որ Ադրբեջանը պահանջել է անկլավները հանձնել։ Կա նմանվան։ Արուն Գրիգորյան, ձեզ պետք է հանդիպումից խոսեմ, խնդրում եմ, այսքան սպասել եք։ Բայց ինձ եք սպասել։ Այո։ Բայց ես պայմանավորվել եմ, ես մասնակցել եմ հանդիպման։ Պարոն Գրիգորյան, տեղեկություններ կա, որ անկլավների հետ կապված է քննարկումը եղել, Բաքուն պահանջում է, որ անկլավները հանձնեն, արդյոք նման խնդիր կա։ Ագելի լրագրում ենք, ունենք նորմալ հարաբերություններ։ Դուք երբ որ ինձ հարցնում եք, պայմանավորվում եմ, ես գալիս եմ ձեր հետ խոսում եմ։ Ես երեկ եմ ճեպազրույցներ եւ կմեն, որ նպատակարը չի ասել, կներեք, շնորհակալ։ Ի որոշից որ հարցնակ, հիմա 20 րոպե կմնա փոխադրում։ Իմ ոլորտից չէ հարցը, ընդհանուր քննարկում ենք տարբեր։ Իմ ոլորտից հարց կտա, կուտակ հարցանում են։ Հապը իմ ոլորտը չի։ Հայաստան մարդկանց դեպքում էի, դա ինչ կապ ունի։ Տեղեկություններ կան, որ այս անկլավների մասին են քննարկում։ Ես վարչական անդամ եմ, ես կառավարության անդամ եմ, շատ հարցեր։ Տվյալ եմ շատ հարցերի մասին իմ հարցիկ ունեմ, բայց Պարոն Սարոսյան, տարածքային կառավարման նախարարն եք, անկլավներից արդյոք խոսակցությունների Չի վերաբերվում ձեզ դրանք։ Հնարավոր փոփոխությունների մոտ կարող են լինել սահմանազատությունը։